Բարի երեկո, հայր։ Ես հավատացեք չէի անես վիդյոն, եթե քիչ առաջ մի հատ բամբաս բյուրո կա, չէ՞, հայլի ակումբ։ Դրա հերթական մուտիլովքեն ինձ չհանդիպեր, ես այս վիդյոն չէի անի, հավատացեք։ Մի ամիտ բերեց, գրած է, շտապ, թուրքերը վերցրել են Սիսիանի դիրքերը։ Զանգել եմ էլ դիրքեր, էլ սիսյանցիներին, էլ մարդ եմ ուղարկի ընդեղ, ամեն ինչ նորմալ, ոչ մի բան չկա, ուղակի մի հատ հերթական պանիկա տարածելու առիթ, ինչի համար, ուրեմ հարցն եմ էլի, ինչի համար եք այդ պանիկան տարածում, վաղը պետք է միտինգին շատ մարդ լինի, հա, դրա համար, այդ ինչ անպատասխանատվություն է, ամեն մեկը իր լրատվականն ունի, որ պահին պետք է մի հատ պանիկա, մի հատ աժիոտաժ, իրան շահերը բավարարելու, միանգամից լրատվականներին կսի են տալի, ես մի հատ պանիկա գցեք, ես թեմայով են գծով, արեք այն ինչը ճիշտ է, ինչը իրականն է, նրանը բանն է, պերֆեկտիվին է, էսի հայլի ակումբն է, լրատվական ես չգիտեմ մատրիդ վրա կարած հաշվես, որ նիտրալ ոչ ես ոչ են, մարդիկ ճիշտ է ասում են, ես ինչ բամբաս բյուրո է, ես ինչ անպատասխանատու եթերներ ու էֆիրներ են, որ ինչ մարդիկ վախենան, վաղը քանակություն է պետք, հա, ես ինչի համար եմ շեշտում հայլին հենց, որտև սրանց դեպքում, սրանք ոչ թե ուզում են Նիկոլը դուրս գա, եթե մենակ էտ լներ, ես կարող է լռեի, ես կարող է, չգիտեմ, աջակցեի, բայց սրանք կողմ են, մենակ են Նիկոլի դեմ դուրս եկածին, ով կողմա նախկինների վերադարձին կամ առնվազն դեմ չի, այդքան բան, սրանք էլ մյուսների պես նայում են իրան շահերին, այսքան ժամանակ, եթե դուք հայլի ակումբ, եթե դուք իրոք ուզում եք Նիկոլը դուրս գա, երբ որ ես դուրս էի գալի միտինգների, կապ չունի ինչ թեմայով, բոլորն էլ երևի բացի ձեզանից իբր թե, բայց բոլորն էլ հասկանում էին, դրա վերջը ուրա տանելու մարդկանց քանակի շատացման դեպքում, դուք մտաք ու գրեցիք մի հատ հոդված իմ մասին, բարոյա զրկվածները, Նիկոլի նոր պրոյեկտը, ուրեմ նախ մի հատ այդ ասեմ իմացեք, մեզ բարոյա զրկված ճանաչողի մաման, այդ մեկ, երկրորդը, եթե դու դուրս ես գալի Նիկոլի դեմ ու ոչ մի կերպ քո ծրագրի մեջ չի մտնում նախկիններից մեկի վերադարձը, ուրեմ հայլի ակումբի պես բամբաս բյուրոները քեզ որակավորում են Նիկոլի մարդ, մի հատ ձեռի հետ ես էլ ասեմ ու անցնենք առաջ, ուրեմ կապ չունի դա, լրատվական կլնի, անհատ կլնի, էկ կլնի, որձ կլնի, ով ուզում ալնի, եթե որիվից է մեկը, մարդիկ կարան ունենան կասկածներ, նորմալ է, կասկածեն տենաս Նիկոլի կոմից, հա, տենաս Քոչարանի կոմից, հա, նորմալ է, ամեն մեկս մյուսի վրով կասկած ունենք, դա իրավունք չի տալի բարձրաձայնելու, բայց նորմալ է, այն նրանք, ովքեր հաստատ իրանց լրատվականներով, չգիտեմ, շրջապատներում կամ ինչ-որ մեկի հետ առանձին ականջին նստած, ասում են, որ Կարենը հաստատ իմ մասին է խոսքը, որ ես հաստատ 100% պնդում են, որ ես Քոչարանի մարդն եմ, որ ես Նիկոլի մարդն եմ, որ ես Սերժի մարդն եմ, որ ես, չգիտեմ, սարա պրոյեկտ, նրա պրոյեկտ, ուրեմ իմ անունից հաստատ իրանց փոխանցեք, ասեք Կարենը ասում է, դու հաստատ ես, այսքանը բոլորդ իմացեք, ու անցնենք առաջ, ինչի համարա, ինչի համարա, ով ընդհանրապես դեմ չի նախկինի վերադարձին, հայլի ակումբը անդառնում է մենակ իրանց, բերում, լուսաբանում, օրվա մեջ 5 անգամ և այլն, նույն ձև մենք էինք դուրս եկել Նիկոլի դեմ, բախի մի հատ մեր մասին չխոսացիք, բախի մի հատ չասեցիք աջակցենք, այս ժամին ակցիա կա, խի, որտև ձեզ կողմ չեմ ես, որտև ձեզ էլ եմ դեմ նույնպես, ոնց որ սրանց, այ դրա համար չեք, այսինքն դուք ոչ թե ուզում եք Հայաստան փրկեք, ոչ թե դուք ուզում եք Նիկոլը գնա, այլ ուզում եք դուք գաք իշխանության, եթե ձեզ հիմա ասեն Նիկոլը գնում է, բայց եկողը ընդհանրապես ձեր հետ կապ չունի, դուք կարող է, չգիտեմ, տարակ եք մեջտեղից, դուք կարող է դառնաք Նիկոլական, հասկանում եք, ու դուք ձեր հետ հալով այդ խելքով սրան նրան ասում եք Նիկոլական, ասում պանիկա տա, այդ ինչ հանրային պատասխանատվություն չունեք դուք, ես ասում եմ, երաշխավորում եմ, որ այս պահի դրությամբ
Սիսիանի ոչ մի դիրք թուրքը չի վեկալը։ Այդ ի՞նչ եք ձեզնից դուս դուս տալի, որ ինչ խառնվեն իրար, վաղական ձեր ապահովեն ձեր միտինգը, ակցիան, հա։ Ես ուրեմն խորհուրդ եմ տալի ու կոչ եմ անում բոլոր այն հայերին, ովքեր ուզում են ստանան լիարժեք ճշմարիտ ինֆորմացիա, ես չեմ կարող խորհուրդ տամ ում բաժանորդագրվեք, ինչ անեք, բայց ամեն դեպքում այդ Perfect TV, այս հայլի ակումբ, դե հետ բաժանորդագրվեք, թո տենամ հլում համարեն սրանից հետո խոսալու։ Ձեզ դնում են հիմարի տեղ, ձեզ դնում են ուլի տեղ, որտև ամեն նմանատիպ պանիկա տարածելը, երբ որ նայում են պրասմոտրները շատացավ, լայքերը, ասում ալն է, ես ուլերին ինչ կուտ ենք տալի, մի եղեք այդ ուլերից, սա ինձ իմ կողմից ձեզ խորհուրդ։ Հիմա անադառնամ այն բանին, ինչին այսօր բոլորը սպասում էին ինձանից։ Ես սրան էլ չէի անադառնա, հայլի ակումբը տվեց առիթ, անադառնամ նաև այս թեմային, ես որոշել էի լռեմ, անցնի գնա։ Իմ լռությունը արդեն ամեն ինչ ասում էր, քանի որ ես ասել էի, ես հստակ հայտարարությամբ հանդես կգամ, եթե հանդես չեմ գալի, ուրեմն հասկացող մարդը կհասկանար, բայց ուզում եք նաև սրան անադառնամ, տալիս եք այդ առիթը, ես կանադառնամ։ Ուրեմն նախորդ ուղերձով, տեսանյութով ես դիմեցի Էդգար Ղազարյանին, ում մասին իրոք ոչ մի բան չգիտեի, մենակ գիտեի են ինչը գրած է Վիկիպեդիայում, որ այսքան բաներ եւ այլ եւ այլ եւ այլ, այն ինչ ասեցի մի խոսքով, տեսա իր վերլուծությունը, խոսալ այդ ամեն ինչը, ու ես իմ տեսանյութում շեշտեցի, որ ես կկանգնեմ այն մարդու կողքը, ով կկանգնի Նիկոլին դեմ, ով քաղաքականապես մաքուր է, մաքուր ոչ թե անպայման պետք կեղտոտ լինի, որ կեղտոտ չլինի կամ կեղտի մասին չի խոսք, այլ ընդհանրապես քաղաքական որևիցե ուժի հետ եղածներից կապ ունեցած չլինի, ես դա շեշտեցի, ես չգիտեի, ինձ հետո ուղարկեցին տեսանյութեր, էս, որ այս մարդը աջակցել է, եղել է այդ թիմից, հանրապետականի եւ այլ, բնականաբար այդքանը ես իմանալ այդ ուղերձն էլ չէի անի, բայց ինչ որ է, լավ, չգիտեի, արեցի, ես պարզ ուղիղ հարց տվեցի, մենք պատրաստ ենք կանգնել կողքիդ, եթե անուն տաս ովա լինելու։ Հիմա բոլորս հասկանում ենք, նախ Էդգար ինձ ձայնայինով պատասխանեց մի անգամից մեսենջերով, որ շնորհակալ եմ անդրադարձի աջակցության համար, սիրով, ինչ ա եղել, ու ասեց, հիմա ես քո հարցի պատասխանը տամ, ասեցի ես չեմ ուզում, որովհետև արդեն ես գիտեի այն, ինչ գիտեմ հիմա, ամեն դեպքում ասի պետք չի ինձ մեսենջերով պատասխանել, հարցը դրված է հանրային, խնդրում եմ հանրային կերպով բարձրաձայնի մարդիկ իմանան։ Ասես լավ, այդ դեպքում ես ցերեկը Facebook-յան ուղիղ եթեր եմ ունենալու, նայի պատասխանդ կստանաս։ Է նայեցի 40 րոպե, 50 րոպե, թե մի ժամ էր, ոչ պատասխան, ոչ այդ թեմային ընդհանրապես անդրադարձ։ Մենակ էլի նույն բաները, որ Նիկոլ, մի վախեցի, Նիկոլ կգաս, Նիկոլ սենց, Նիկոլ մենց։ Նորից գրեցի, ձայնայինով ուղարկեցի, ասեցի Էդգար ջան, ես իմ հարցի պատասխանը չստացա, ո՞ւմ ես տենում, ո՞վ ա լինելու։ Ու նորից շեշտեցի մեսենջերով, ինձ անձամբ պետք չի պատասխանել, պետք է հանրային կերպով, ասեց այդ դեպքում վաղը հայլի ակումբում, այն հայլի ակումբում, որը ոչ մեկի չի անդրադառնում, ովքեր դեմ են նախկինի վերադարձին, ելույթ ունեցավ ու նորից ոչ մի, ես էլի մի ժամ նստեցի, նայեցի, էլի պատասխան չկար, գոնե կարելի էր, գոնե եղած կասկածները մարդկանց, որտեվ այդ ես չեմ ասում, այդ հենց Էդգարը հայլի ակումբում ասեց, որ մարդիկ ինձ ասում են, դու հանրապետական ես եղել, դու Սերժ ես աջակցել, ես ես արա, ես արա, հա, որն ասում, ասում են։ Միակ բանը, որ գոնե կարելի էր այդ ընթացքում ասել ու ես հասկանայի, որ դա իմ հարցի պատասխանն էլ նաև, այդ էն էր, որ լավ, մինչև չհաստատվի հանրային աջակցություն, մինչև բան, հասկացանք, մարդը դժվարանում է, կարող է դժվարանա ասի, ես եմ թեկնածում, օքեյ, բայց գոնե կարելի էր ասել, ես բացառում եմ հանրային կերպով, նորից եմ շեշտում, ինձ այդ պատասխանները պետք չեն, հանրային կերպով ասվեր, որ ես բացառում եմ նախկիններից որևիցե մեկի վերադարձը, դա էլ չեղավ։ Հայլի ակումբ, եթե դու տենց իրոք դեմ ես Նիկոլին, ավելի շատ, քան ձգտում ես գալ իշխանության, նու գալ իշխանության պարզը չէ, հայլին չի գալու։ Ես մետ օրինակ բերեմ, մեզ չանադարձար,
Մենք էլ ենք դեմ, մինչև հիմա ենք դեմ ու միշտ ենք դեմ ելնելու Նիկոլին, նույնիսկ այն դեպքում, եթե դուք իմանաք ինչ-որ մի ուրիշ ուժ ա գալի իշխանության ու ստիպված դառնաք Նիկոլական։ Մենք մեկա դեմ ենք մնալու Նիկոլին։ Բայց լավ, մեզ տենց անդրադարձակ ու իմիջալոց, այդ էլ ասեմ իմանաք, կոնկրետ գլխավոր դերակատար, Ղուրբանեղի ընկերներիդ, ովքեր ինձ ասին պետք չի ոչ դատի տալ, լավ ժողովուրդ են, միգուցե սխալ ինֆորմացիա ունեն, իրանց խաթր, ես դատի չեմ տվել ձեզ, ընդ էդ տղա չկար էլի, որ էդ աս ծնոտը պոկես, իգական սեր էին, բայց մի ձև պտի դաստիրակես, եթե ինքը մինչև էսօր դաստիրակող չի ունեցել, որ չի կարելի մարդկանց օդի մեջ քո ինչ-որ ամբիցիաներից ելնելով հոդված տպել գրել բարոյա զրկված Նիկոլի պրոյեկտ։ Գնա մերսի ասա անգերներիդ, լավ գիտես ում, որ ուղակի բարեխոսեցին, ես քեզ դատի չտամ, բայց դա այլևս չի կրկնվելու, ամեն մեկը պտի իրա իմանա պատասխանատվության չափը հանրության մեջ որպես լրատվական հայտարարություն անելուց, ու պետք է ունենա պատասխանատվություն մարդկանց պիտակավորելուց, թե չէ դժվար թե ես ձեր ֆանտազիային նախանձեմ, երբ որ սկսենք իրար պիտակավորել, այդ իմացեք, ու սա այդ հոտվացի պատասխաննա ձեզ շատ թեթև, շատ նուրբ ու մեղմի մեջ, չփորձեք նույն սխալները կրկնել, բայց եթե տենց ուզում եք Նիկոլը հեռանա ավելի շատ, քան դուք գաք իշխանության, բերեմ եվս մեկանու, լավ, իմ հետ ես չգիտեմ ինչ խնդիր կար, ընդհանրապես ես ոչ անդրադարձել է իրանց, էլ ընդհակ առակը միշտ խոսում է, ասում է լավ բան է, հավեսով խոսում են, լավ է, չէի խորացի ինչ են խոսում, այդ հետո իմացանք, հետո սկսա ուշադրի լինել ինչ են խոսում, ինչ են, էդի խոսալ էլ չէ, չի, բամբաս բյուրը, բամբաս անքների, որ հավաքվեն, տենց քրֆեն սրան նրան հանգստանան, լավ, իմ հետ խնդիր կար, բերեմ եվս մեկանուն, ով ոնց որ դեմա Նիկոլին, նույն ձև դեմա նախկին ցանկացած իշխանության, Վարդան Ղուկասյանը, Դոգին, ինչի՞ չեք անդրադառնում, որ նայում ես Վարդանի, ես չեմ ընդունում իր ֆորմատը, ինքն էլ գիտի, ես ֆորմատը դնենք մի կողմ, բայց այդ տղեն տալիս է ինֆորմացիա Wikileaks-ին հավասար, ինչի՞ չեք անդրադառնում, այդտեղ ի՞նչն է խանգարում, որովհետև չի գովաբանում նախկինի ու կողմնակից չի, ես հենց էլի կարամ տամ անուններ, լիքը անուններ կարամ տամ, որ մարդիկ դեմ են Նիկոլին էլ, նախկինին էլ, ու դուք իրանց չեք անդրադառնում, դուք անդրադառնում եք, բերում PR-ում եք, օրը 55,000 անգամ կանչում եք եթեր, մենակ նրանց, ովքեր ես հելը չեմ ասում կողմ են, այլ գոնե թե դեմ չեն, նախկինից որևից է մեկի վերադարձի, այդ եք դուք, Perfect TV, Highly Acom, ինչ-որ բամբաս բյուրո անպատասխանատու խոսակ, ասեք, տենց յանի, իբր ինչ, այդ ինչ վերնագիրա, շտապ, հա, ես շտապ նայեցի, հիմա արձագանքում եմ, շտապ նայեցի, Սիսյանում եկել են դիրքեր են վեկալ, ոչ մի տենց բան չկա, ճշտել եմ անձամբ, ինքս այս տեղեկությանը երաշխիք եմ տալի, չգիտեմ ով էր խոսում, անունը չգիտեմ, սովորացրել էին, ինչ էին, որդից այդ ինֆորմացիան, այդ ինչ դիզինֆորմացիա եք տարածում, այդ միտինգին մարդ հավաքելու ամենաէժան տարբերակն է, ամենաէժան, ինձ կպնելով, նրան կպնելով, դիզինֆորմացիա տարածելով, ինչի հաշվի, փուչ ուզում եք ուղղակի մարդկանց պահի տակ տենց խաբեք պանիկայի ենթարկեք, այնքան որ դուրս գան, ինչ լինի, այդ եք բոլորդ, դրա համար ես կոչ եմ անում ազգիս, հայ ազգին, հայ ժողովրդին, ցանկացած նմանատիպ բամբաս բյուրո իր մուտիլով կեքով արժանի չի, որ դուք շարունակեք մնալ դրանց հետևորդը, ինչի համար, որովհետև եվս մեկ անգամ կկրկնեմ ու կեզրափակվեմ, հլը որ դեռ այսքանով, դեռ այսքանով, հետո կասեք մերսի, որ այսքանով էր, եթե չբզբզակ, իրանք երբ որ ձեզ կցում են պանիկայի մեջ ու ապահովում են քանակ, իրանք ձեր վրա խնդում են որպես տգետ ուլերի վրա, դրանում վստահ եղեք, վերցրեք ձեր վրա, եթե դուք մեկին կուտը տալով հանեք դուրս, հետո վրան չեք խնդակ, խնդակ, նույն անում են իրանք ձեր հետ, դրա համար մերժեք բոլոր Perfect TV-ի նման հայլի ակումբները, ու վերջ, այսքան բան, մնացածին մի քիչ ավելի մանրամասն, ավելի մանրամասն, ավելի փաստացի, ես կանադառնամ ամսի 29-30-ին, մինչև այդ ես ուղղակի 2-3 բան կա, որ լուր կհետևեմ,
Ամեն ինչ կախված է դրանից։ Մի քանի հոգուց իրենց ոնց կպահեն։ Ամսովերջ մենք խոսանք ավելի մանրակրկիտ ու երևի ավելի կոնկրետ տեղ հասնող տոնով ու բառապաշարով։ Այսքանը, հայ ազգ, լավ եղեք ու օրհնվեք բարձր սիրով ու ճշմարտությամբ։